Բարև ցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Տիգրանագերդի հասունքի քարանցավները կհավաքնեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին ընդգրկվելու։ Բնակիչներուն դարհանելու մասին փաստաթուղթը ադրբեջանական գեղձիկ է, Արցախի ազգային անվտանգության ծառայություն։ Ախալքալակի մեջ մեկնարկել են թեպի Հայաստան դանող ճանապարհի վերականգնումը։ Կուբան մինչև դարվա վերջ կարող է դիտորդի կարգավիճակը ստանալ Եվրատնտեսական միության մեջ։ Եփրատ կետի վրա կառուցված զիպլայնը արկածասերներու ուշադրության կենտրոնին է։ Հայաստանի բազմապնույտները հետաքրքիր մեկնաբանություններով դեղ կդած են մեկ քիրքի մեջ։ Թրախտի տարբասը ֆիլմի համաշխարհային պրեմիերան կգայանա Մոսկվայի մեջ։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերտ նահանգի Սիլվան Քավարին մեջ գտնվող հասունի քարանձավները ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցուցակին մեջ ընդգրկվելու ուղղված աշխատանքները կշարունակվին։ Սիլվանի հասունի քարանձավներուն մեջ կբաբանվին 1000-ից մինչև մեր թվարկության 13-րդ տար հասնող բնակության հետքեր։ Ադրբեջանական հատուկ ծառայությունները Արցախի բնակիչներուն դարհանելու մասին գեղց փաստաթուղթ կշրջանարեր սոցիալական ցանցերու մեջ։ Արմեն Պրեսի փոխանցմամբ այս մասին հաղորդակցություն տարած էր Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը։ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հարկ կհամարի իրազեկել, որ ադրբեջանական հատուկ ծառայություններու կողմէ գրգին ապատեղեկատվություն տարածելու ակտիվ փորձեր իրականացվին, քանի որ նշված փաստաթուղթը գեղձ է։ Նշված հանգամանքը մեկ անգամ ևս կվկայի, որ ադրբեջանական կողմը կփորձէ աժանակին միջոցներով խուճապ առաջացնել հայ հասարակության շրջանը։ Գոչ կնենք մեր քաղաքացիներուն զերծ մնալ սոցիալական ցանցերուն մեջ նման դեղեկություններ տարածել է, անձանոթներու հետ ռազմական բնույթի նյութեր խոսել է և հետևիլ միայն պաշտոնական լրահոսին, գսվի հաղորդակրության մեջ։ Ախալքալակի քաղաքապետարանի քյուղերու մշակույթի դուները վթարային վիճակի մեջ կգտնվին։ Մշակույթի բոլոր դուներու վերանորոգման համար համայնքապետարանը թեր միջոցներ չունի։ Ախալքալակի մունիցիպալի դետ 32 քյուղերուն մեջ կան մշակույթի դուներ, բայց բոլորն ալ հիմնանորոգման գարիք ունին։ Որոշ քյուղերուն մեջ մշակույթի դուները միաժամանակ կծարայեն որպես տիսական դուներ, օրինակ Գոգիա, Խորենիա, Սուլթա, Մուրճախետ քյուղերուն մեջ։ Մշակույթի դուները ավիրվեր են Սամսար, Օլավերտ, Գարտիգամ, Մերենիա, Պարալետ քյուղերուն մեջ։ JNews-ը պազմիցս կրեր է մշակույթի դուներու ավիրված վիճակի մասին։ 4 տարի առաջ մշակույթի 32 դուներ են մասնագի օրեն վերանորոգվեր են Վաչյան, Մուրժախետ, Ալաստան, Պեժանո, Թիլիսկա, Աբուլ քյուղերու դուները։ Մշակույթի բոլոր դուներուն մեջ կա միայն մեկ աշխատող բացառությամբ Թիլիսկա քյուղի։ Այս տարի արդեն հայտարարվել է մրցույթի Բարալետ քյուղի մշակույթի դան մասնագի վերանորոգման համար։ Այս մրցույթը հայտարարվել է երկրորդ անգամ, քանի որ առաջին անգամ մասնագիտներ չեն եղած։ Կուբային Եվրատնտեսական միության առընթեր դիտորդ պետության գարգավիճակ դրամատրելու որոշումը կարող է ընդունիլ մինչև 2020 թվականի վերջ, կհաղորդե Եվրասիական տնտեսական հանձնաժողովի մամուլի ծառայությունը։ Կգարձեմ արդեն ընթացիկ դարվան Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհուրդը որոշում կընդունի։ Հանձնաժողովը իր կողմէ իրականացուցել է բոլոր անհրաժեշտ ընթացակարգերը, որպեսզի ներկայացնի այս հարցը մեր պետությունների ղեկավարներու ուսումնասիրությանը։ Տիդորդ պետության ղեկավիճակը հնարավորություն կտա Կուբային ինտենսիվացնել փոխգործակցությունը Եվրատնտեսական միության երկիրներու հետ։ Համագործակցության համար հերանգարային ոլորտներ կարող են հանդիսանալ արդյունաբերությունը, առողջապահությունը, էներգետիկան, տրանսպորտը, ագրովերամշակման համալիրը, իր հերթին ասած է ԵԴՀ ինտեգրման և մակրոտնտեսության հարցերով նախարար Սերգեյ Գլազևը։ Եվրատնտեսական միության առընթեր դիտորդ պետության ղեկավիճակը հնարավորություն կտա երկրին հրավերով մասնակցել Եվրատնտեսական միության մարմիններու նիստերուն, առանց որոշում ներկայացնելու իրավունքի, ինչպես նաև ստանալ մարմիններու կողմէ ընդունված այնպիսի փաստաթուղթեր, որոնք չեն բարունակ ագեր քախնի դեղեկատվություն։ Ներգայիս նման գարկավիճակ ունի Մոլդովան։ Արևմտյան Հայաստանի Խարպերտ նահանգի քեբանկավարը ամենդարի զբոսաշրջային առանձնահատկություններով գտիմավոր է բազմաթիվ այցելուներու։ Այժմ Եփրատ քեդի ափին հիմնված զիպլայն քիդզը դարձել է Քավարի մեծ ու փոքր բնակիչներու ուշադրության կենտրոնը։ Զիպլայն քիդզը վերջերս ստեղծ է Քավարի ցերնարգադերերեն Մահմուդ Ասլանը քեդեն 20 մետր բարձրության վրա 300 մետր մուտքի և 300 մուտքի վերաթարցի ուղիով։ Ադրենալինի սիրահարները գվայել են շրջակայքի անզուգական դեսարանը։ Զիպլայն քիդզը, որը կստեղծի հաշվի առնելով շրջանի այցելուներու ներուժը, որը իր պատմական և բնական տարածություններով ուշադրություն կգրավի ոչ միայն թուրսեն եկած այցելուներուն, այլև թաղամասի բնակիչներուն։ Խաչվերած, Ամանոր, Զադիկ, Փարեգենտան, Զաղգազարդ հայաստանի դոները առավել ճանաչելի դարձնելու, անոնց վերապերյալ հանրության դեղեկատվածություն բարձրացնելու նպատակով երիտասարդական ակումբներու ուտասնությունը հրադարագեր է հայաստանի ավանդական դոներ քիրքը։
Ագուպներու տաշնության նախակա ադոմ Մխիթարյանը սա, որ իրենց կազմագերբությունը դարիներ շարունակը կազմագերբեր ասկային ավանդական դոներ երիդասարդներու աջակցությամբ և մասնակցությամբ։ Հաջող այդ երիտասարդները կհամախնվին և կգազմագերբեն մեր դոները երբեմն ձեսերը, անոնք կցկտեն ավելին գիտնալ հասկանալ ձեսերու իմաստը և այլն։ Այդ մեզի հուշեց, որ կարող են երիտասարդները ուժեր նմանքիրք հրադարագել, պատմեց Մխիթարյանը ու հավելեց, որ դարվա սկիզբը հատուկ ուսուցողական դասընթաց կազմագերբեր են, որտեղ մշակույթի և երիտասարդության ոլորտի մասնակիցները համատեղ ուժերով կարողացան մասնակից երիտասարդներուն փոխանցել համապատասխան գիտելիքներ, անոնց ներգրավել հայկական դոնացույցի հերթական դոնի կազմագերբման խումբին։ Ադոմ Մխիթարյանի համոզման փողեցույցը կարող է օգտակարը լալ թե Հայաստանի, թե Սփյուռքի երիտասարդ առաջնորդներուն, թե մշակութային ու հասարակական կառույցներուն։ Ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի «Թրախտի դարպասը» ֆիլմի համաշխարհային պրեմիերան կգայանա Մոսկվայի միջազգային կինոպարադոնի շրջանագին, որտեղ ֆիլմը կցուցադրվի պաշտոնական ոչ մրցույթային ծրագրին։ Այս մասին կդեղեկացնի Հայաստանի ազգային կինոգետրոնը, որը գոհում է ֆիլմը ստացած է ֆինանսական աջակցություն։ Ջիվան Ավետիսյանը գսել, որ ֆիլմը 2020 թվականի մարտին նախատեսված համաշխարհային պրեմիերան չի ունեցած Լոս Անջելեսի, Կանադայի կարողացերեն միայն հայաստանյան պրեմիերան իրականացնել։ Ֆիլմի գլխավոր օպերատորը լիտվացի Ռիդիս Կուրկուլիսն է, «Թրախտի դարպասը» ֆիլմի մեջ օպերային երգիչ Ջան Բերնարի Գերբարգը մարմնավորել լիտվացի հայտնի թերասան Լեո Պոպենոտոս Ցևասը։ «Թրախտի դարպասը» ֆիլմի հայաստանյան և արցախյան պրեմիերան կայացել է 2019 թվականին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայերեն անսամբլ «Այասինա» ստեղծագործությունը։Հարավագյան փողջական դարբերը կներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։